օրերս գիտեն խորթարանում քննարկումը պետական արտաքին պարտքի մասին եւ ակցիզային հարկի մասին օրենքներում փոփոխություններ կատարելու հարցը։ Թե դա ինչպիսի հետևանքներ կունենա տնտեսության վրա, ինչ ազդեցություն կունենա, այդ մասին կցանկանանք լսել տնտեսագետի կարծիքը։ Բարձր շնորհակալություն հրավերի համար։ Փորձեմ հարցի առաջանալ, այսինքն հարցի վերաբերյալ առաջին հաշվին պատասխանել երկրորդ հարցից, պայմանավորված պետական պարտքի շեմի բարձրացման կապված օրինակից։ Ասեմ ձեզ հետևյալը։ Տեսեք, եթե դիտարկում ենք Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումները Հայաստանի պետական պարտքի վերաբերյալ, ես այսօր այդ թվային տվյալները նորից թարմ տարբերակով հանեցի, եւ ըստ վերջինների կանխատեսումների 2020 թվականի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմելու է ՀՆԱ-ի 62%-ը։ Հետևություն, եթե նրանք ունեն այդպիսի կանխատեսումներ եւ այժմ մենք փորձում ենք օրենսդրական մակարդակով բարձրացնել պարտքի շեմը, արդյոք չեք գտնում այդտեղ որոշակի նմանություն կամ կարելի ասել, քանի որ պարտքը աճելու է, նախորոգանում են քայլ, որ բարձրացնում են պարտքի նախատեսված շեմը։ Այսինքն սա նմանատիպ միտում եմ ես տեսնում։ Դա մեկ։ Երկրորդը տերմինաբանական փոփոխության հետ, ընդհանրապես տեսեք, օգտագործվում է հետևյալ անգլերեն տերմինը General Garment Gross Debt, այսինքն ընդհանուր կառավարության համախառն պարտք հասկացությունը։ Մենք օգտագործում ենք սովորաբար արտաքին պարտք, ներքին պարտք հասկացությունները, բայց այնուամենայնիվ վիճակագրությունը երբոր տարվում է, այնտեղ կա նաև Garmental Debt եւ դրա համար տերմինաբանության միասնության խնդիրել են միաժամանակ լուծում, այսինքն դրա անվան տակ, որ ընդհանուր վիճակագրական, եթե անգլերենով մենք նայում ենք այդ ռեկուիզիտները եւ այլն պետական պարտքի վերաբերյալ, գրեթե բոլորի մեջ հանդիպում է այդ տերմինը։ Հետևաբար, այսինքն պարտքի շեմի բարձրացումը նաեւ այդ տերմինաբանության հետ ուղեկցելով ունի տվյալ տրամաբանությունը։ Բայց այն, որ Հայաստանը առաջիկա 5 տարիների ընթացքում պարտքի շեմը բարձրացնելու է, դա այդպես է։ Հետևյալ ցուցանիշը բերեի, որ 2007 թվականին Հայաստանի պետական պարտքը կազմել է ՀՆԱ-ի ընդամենը 14.2%-ը։ Այսինքն մոտ 13 տարվա ընթացքում մենք ունենալու ենք, ինչպես ասած, 5 անգամ մոտ տոկոսային առումով աճ, 14.2%-ն ու 62%-ն։ Այսինքն նման տիպի բացական միտումներ են, 5 չէ, մի քիչ-քիչ, այսինքն 4-5 անգամ միջակայքի, այսինքն մեջ է գտնում, բայց ունենալու ենք նման տիպի, այսինքն աճի միտում, այդ իսկ պատճառով կան նման։ Եթե անհրաժեշտություն կա, բերեմ նաև, որ մենք այնքան էլ իհարկե վատ վիճակում չգտնվող երկրներից ենք, դա իհարկե իրականություն է, որովհետև նույնինքը տեսեք, եթե համատենք Հունաստանի հետ, Հունաստանի ներկայիս դրությամբ պարտքը 172%, ՀՆԱ-ի Իտալիայում 133, Ճապոնիայում 246%, ՀՆԱ-ի այսքան նաև երկրներ, ինչպիսին օրինակ Ղազախստանն է 17.2%, ասեք Ռուսաստանին ինչ ասես, ասում են սանկցիաներ են կիրառում եւ այլն, բայց նույն ինքը Ռուսաստանի տնտեսության պետական պարտքը 18.8% է։ Իսկ 2008 թվականի 8%, ԱՄՆ-ի պետական պարտքը 2018 թվականի դրությամբ կկազմի 105.1%։ Այսինքն նրանց ՀՆԱ-ի 105.1%-ը վերջիններս պարտքի։ Եթե այս տեսանկյունից ենք նայում, իհարկե տեսեք, ձեր հարցը տվեցի, ես ասում եմ, որ ԱՄՆ-ի հետ պետք չէ համեմատել եւ Եվրոպայի հետ պետք չէ համեմատել, քան որ այս երկու երկրները ունեն փող տպելու գործառույթ եւ իրենց փող տպելով կարող են իրենց պարտքերը նաեւ մարել, այսինքն այս ԱՄՆ-ի 105%-անոց պարտքը նաեւ այն բոլոր երկրների պարտքն է, ովքեր իրենց ռեզերվները պահում են դոլարով, այսինքն մենք պահելով ենթադրենք Ամերիկայի դոլարը մեր ռեզերվներում, բնականաբար մեր վրա կրում ենք նաև նրանց պարտքի մասնաբաժինը, այսինքն նման տիպի տրամաբանություն եմ նաև սրա մեջ տեսնում, եւ կա այսպիսի մի հատ սայթ, եթե մտնեք Tapclock, որը ժամի կամ վարկյանի դրությամբ ցույց է տալիս, թե ինչպես է փոփոխվում Ամերիկայի պետական պարտքը։
Այսինքն այդ ամբողջ ցուցանիշները եւ ինքը ՀՆԱ-ն գերազանցել է։ Այս տեսանկյունից իհարկե կապ ունի նաեւ երկրի տնտեսական աճի տեմպերը, այսինքն պարտքը սպասարկելու, պարտքը մարելու հնարավորությունները։ Կան երկրներ, որոնք իրական մաճեշտություն ունեն, հենց նույն ինքը Հունաստանը եւ այդ հարցերը քննարկում է, օրինակ այս ամսվա 30-ի դրությամբ արդեն նորից 1.6 միլիարդի չափով պետք է արժեքի միջազգային հիմնադրամին ինքը իր պարտքերը վճարի։ Եվ եթե չվճարեց, դեֆոլտային իրավիճակ կամ ինչ-որ չգիտեմ, նախավերջի զգուշացում այդ տարբերակներով են վերջինները շարժվում։ Ցածր պարտք ունեցող հարևաններից է մեր Իրանը, օրինակ, պարտքը կազմում ընդհանրապես 11.9%։ Եվ այդ Վրաստանը եւս, այսինքն բարձրերի մեջ է, բայց այդ նվազման միտում ունի 42.4%։ Մեր հարևան բոլոր երկրներից մենք ավելի շատ պարտք ունենք։ Եվ 2020-ին կարելի ասել կղզյակի ձևով երևում է նաև այդ միտում, որ մենք հայտնում ենք ամենավաղ միջակայքում։ Սա պարտքի վերաբերյալ։ Եթե կան հարցեր, քննարկենք, եթե չէ, անցնենք ակցիզային հարկի հետ կապված օրենսդրական փոփոխությանը։ Ակցիզային հարկի հետ կապված չկան հարցեր։ Պարտքի հետ կապված չկան։ Հա, ավելի քիչ։ Այսինքն դուք էլ, պարոն Խաչատրյան, միանշանակ կարծում եք, որ սա պարտքը ավելացնելու միջոց է։ Սա հնարավորություն, որպեսզի կարողանան նոր պարտքեր վերցնել։ Սա պարտքը ավելացնելու օրենսդրական հիմնավորումն է։ Այսինքն պարտքը ավելացնելու համար պետք է օրենսդրական այդ հիմնավորումը լինի, որ չասեն օրենքը խախտեցին եւ ավտոմատ գերբով օրենքով նշված է, որ ընդհանրեն 50%-ը չպետք է գերազանցել, 50%-ը գերազանցեց եւ Ամերիկայում օրինակ այդ երևույթը կոչվում է տեխնիկական դեֆոլտ։ Այսինքն, երբ որ 100%-ի մակարդակը գերազանցեց, այնտեղ տեխնիկական դեֆոլտ է հայտարարվում, այնուհետեւ կոնգրեսի ներկայացրեցին այդ նախագծերը եւ պարտքի շեմը բարձացրեցին։ Մի հատ հետաքրքիր փաստեր վերեմ այդ տեսանկյունից, տեսեք Ամերիկայի ՀՆԱ-ն 16-17 տրիլիոնի է հասնում, երբ որ առաջի անգամ պետական պարտքի ցուցանիշը Ամերիկայի գերազանցեց 10 տրիլիոնը, Wall Street-ի պատին կա մի այսպիսի պտտվող, այսպես ասած, timetable կամ ժամային այդ տախտակ փոչեցյալը, որտեղ նախատեսված չէ, որ 10 տրիլիոնանոց թիվ պետք է լինի, այսինքն 1 տրիլիոնանոց մակարդակով մինչև 9 տրիլիոն կարող էր աճել, եւ երբ որ աճել էր հասել 10 տրիլիոնի, ստիպված էին այդ տախտակը փոխել, այսպես ասած, որ դրա վրա այդ էլեկտրոնային թվերի քանակությունը տեղավորել, այսինքն երբեք չեն մտածել, որ Ամերիկայի պետական պարտքը կարա 10 տրիլիոնանոց մակարդակից գերազանցել, բայց հիմա փաստացիորեն, այսինքն 16-17 տրիլիոնի դեռ ավելի։ Պարոն Խաչատրյան, ձեր որպես տնտեսագետ կանխատեսումով նկատի հենվելով տնտեսության մեջ ընթացող օրինաչափությունների վերաբերյալ, պարտքը ցանկանում են ինչի համար վերցնել, օրվա հարց լուծելու համար, թե ինչ որ գուցե ռազմավարական ինչ որ ճյուղերում ներդրումներ կատարելու, չգիտեմ։ Մեր պարտքի ձևավորման կարելի է ասել պատճառներից մեկը, կամ կարելի ասել սկիզբը դրվեց ճգնաժամային տարում, ես վերեցի այդ վիճակագրությունը եւ ակնհայտ էր, որ մենք օրինակ 2008 թվականի դրությամբ ունեինք ընդամենը 14.6% պետական պարտ եւ 2009-ին արդեն 34.20%-ով հենա այս մեջ տեսակարգի շիրը մի տարվա մեջ ավելացրեցին։ Սա արվեց նրա համար, որպեսզի տնտեսությունը փրկեն ավելի խոր անկումից, բայց այնուամենայնիվ մենք ունեցանք 14.1%-ի հասնող հնայի անկում։ Մենք պարտքը վերցնում ենք, կարելի ասել, ճգնաժամային եւ վատ իրավիճակներում տնտեսությունը փրկելու եւ տնտեսության մեջ ինչ որ առումով խթան մտցնելու եւ դրամական միջոցներով որոշակի նախագծեր իրականացնելու համար, որը իհարկե ցույց է տալիս, որ մեր տնտեսությունը որպես այդպիսին իր կայունությունը կամ կենսունակությունը ճգնաժամային իրավիճակներում չի կարողանում պահպանել եւ մենք ստիպված ենք միշտ դիմել արտաքին ապրումների օգտությանը։ Սա շատ դասն է գրել, պարոն Խաչատրյան, որ դրանք էլ է սկսած արդյունավետ չեն լինի, հա, այսինքն ի՞նչ անեմ, եթե դուք եք պատկերացրեք, եթե այդքան պարտք են վերցրել եւ անկումը 14.1 ա եղել, եթե այդքան պարտք վերցնեին, առնվազն 24.1 կներ։
կարծում եմ։ Այսինքն հիմա եթե այդքան ինտենսիվ կերպով պարտքեն վերցնում, սա արդեն, այսինքն, տեսեք 2014-15 թվականի կանխատեսումը 44.2-ից 53.1-ը։ Այսինքն մոտ 10%-ով է այս անգամ էլ պարտքը վերցնում։ 2009 թվականի ճգնաժամի կեսի չափով պարտքեն վերցնում, բայց հիմա շատ ավելի այսպես ասած լավ իրավիճակը նկատելիորեն և չեն էլ խոսում, որ մենք ճգնաժամային իրավիճակի մեջ ենք գտնվում։ Բայց այն ու ամենայնիվ այս պարտքային քաղաքականությունը ցույց է տալիս, որ մեր տնտեսության մեջ բացական զարգացումներ կան և դրանով իսկ փորձում են կանխել այդ զարգացումները։ Իսկ արդյունք չտալու առումով համամիտ է մի շարք նախագծեր, ինքն օթում են մնում, այդ պարտքերի մեծ մասը ուղղվում է նաև որոշակի տոկոսով խորհրդատվության, խորհրդատվական բնույթի ծախսերի բաղադրիչը պարտքերի մեջ, բավականին շատ է։ Եվ սա երկրներին պարտքի տակ գցելու մեխանիզմներից է, ազդեցության տակ գցելու։ IMF-ի մեթոդը դա է, համաշխարհային մեթոդ, բանկի մեթոդները ևս դրան, այսպես ասած, զուգահեռ մեթոդները տալիս են պարտ ամենաթանկ իրենց փորձագետներին ուղարկելով նրանց խորհրդատվություն են տրամադրում և ստացվում է, որ Հայաստանը իր պետական պարտքի հաշվին վարձատրում է տվյալ երկրների փորձագետներին բարձր աշխատավարձով խորհրդատվություն տալու համար։ Չեմ կարող արդյոք հրաժարվել այդ խորհրդատվությունից։ Երբ որ պարտքը տալիս են, ասում են, այսքան բաղադրիչը լինելու է խորհրդատվություն, խորհրդատուներն են լինելու են մեր մարդիկ։ Չէ, պարտքը չեն տալու։ Այսինքն պարտքերի տրման ստանդարտ, այսինքն սխեմաներ գոյություն ունի, պարտքերի տրման հստակ մեխանիզմներ գոյություն ունի և դրանք այսինքն լուրջ բաղադրիչներից մեկն են։ Մի այսպիսի գիր գոյություն ունի economic hitman, այսինքն տնտեսական, economicski ubitsi կամ տնտեսական killer-ներ, որը բացատրում է, թե ինչպես, այսինքն ինքը մի քիչ ֆանտաստիկ ժանրի գիրքը, բայց բացատրում է, թե ինչպես են լատինամերիկյան երկրներին և այլն այն երկրները, որոնք չեն համաձայնվում պարտ վերցնել, և այլն հայտնվում են, այսպես ասած, հեղափոխությունների և այլ նմանատիպ պրոբլեմների առաջ։ Ռուսաստան նմանատիպ պրոբլեմների առաջ այն պատճառով, որ պարտքը ամենաքիչն է, և Պուտինի օրոք պարտքերի մեծ մասը վերադարձրել են։ Այդ ասում 2008 թվականի 8% էր նրա պետական պարտքը։ Այսինքն քաղաքական ենթատեքստում են, հա՞։ Ոչ միայն քաղաքական, այլ գլոբալ կարելի ասել, գլոբալ աշխարհաքաղաքական ենթատեքստ ունի պարտքը, և պարտքը երկրներին ազդեցության տակ գցելու մեխանիզմներից մեկն է, եթե խորանում ենք դրա, այսինքն ավելի հեռանկարային իմաստի մեջ։ Լուսավոր ապագայ է մեզ սպասում։ Անցնենք հաջորդ հարցին, երկրորդ ակցիզային հարկի մասին, թե հարցեր ունեք։ Լավ, խնդրեմ, թոթա սահմանապետ մացան մեզ պարտքը, այսինքն մենք ինչ սկսան է պաստան հիմա վատ վիճակում ենք, ինչի հիմա վրա մեզ վստահելով պիտի պարտքն որ Ճանկա, այսինքն տեսեք, ինչի իմ անգրային լավ հակադարձ հարստան, Հունաստանին պարտ տվել, ու մինչև հիմա էլ տալիս են, դեֆոլտի առաջակ հանդվում է և այլն, հետո սկսվում է գույք մասնավորեցում, այսինքն տվյալ երկիրը լրիվ հայտնում է, կարելի ասել, այդ պարտ տվածների ազդեցության տիրություն, այսինքն մենք ևս հայտնում ենք այդ առումով, այդ տիրություն, և հայտնվել են, այսինքն հաջորդ քայլը լինում է, այսինքն թանկացումներ արեք, նույն Ուկրաինան ստիպում են, ասում են գազի գին թանկացնում, բնակչությանը տրվող գազի գինը թանկացնում, այսինքն նման մեխանիզմ կա մշակված, հստակ է, բոլորին ասում են։ Նշանակում է հնարավոր է այսպիսի մի ենթադրություն անենք, մեզ դրսից են պարտադրում ես օրենքը, որպեսզի էլի պարտք վերցնենք։ Դրսից պարտադրել կարծում եմ ճիշտ չի, պարզապես մենք գիտենք, որ պետք է վերցնենք, դրա համար նաև որոնց դրան ապահովում ենք դրա բազան, այսինքն քանի որ դրսից կարող են հայտարարել դեֆոլտ, եթե մենք հետ շեմը գերազանցենք, հետևաբար մենք օրենք դրորեն պետք է կարգարենք, որ ասենք օրենսդրական հակասություն չկա, մենք պարտք ենք վերցնում և դա մեր օրենսդրության շրջանակներում, այսինքն որևէ օրենք այդ տեսանկյունից մենք չենք խախտում։ Անցենք ակցիզային հարկին, տեսենք ակցիզային հարկը մի շարք ոլորտներում, դեր կլինի դա խմիչք, կլինի դա գազի ոլորտում, այսինքն ընդհանուր գազը չէ, կոնկրետ այսինքն սեղմված գազի, և այլ, մի շարք ակցիզային այսպես ասած ապրանքների գծով որոշել են դրույքաչափերը բարձրացնել։
Ընդհանրապես տեսեք, պետք է պատկերացնել այն, որ ակցիզային հարկը այս տեսանկյունից այն հարկատեսակներից է, որ գահված չի տնտեսական գործունեությունից։ Ինչ է դա նշանակում, որ շահույթ չես ապահովում նոր ակցիզային հարկ տաս, եկամուտ չես ունենում նոր ակցիզային հարկ տաս, պարզապես չիվա, որ ֆիքսվում է այդ ապրանքի վրա։ Դա վճարում է սպառողը։ Ինչքան էլ ուզում ասեն, որ գինը չեն ցանկացնի դա վճարի արտադրողը, դա այդպես չի։ Նույն այդ գազալիցքակայանները միանգամից այդ ակցիզային հարկի այդ բաղադրիչը տեղափոխել են սպառողի վրա։ Խմիչքի տեսանկյունից նույնը տեղ ունենալու ծխախոտի եւ այլն։ Հետևաբար, սա առաջացնելու է գնաճ, եւ դա բնական է, որ ակցիզային հարկերը առաջացնում են գնաճ, ինչքանով որ բարձրանալու են։ Մնում է երկու քաղաքականություն։ Սովորաբար ակցիզային հարկը համարվում է նաև, այսպես ասած, հարուստների հարկ կամ հարստության հարկ։ Օրինակ, խավիարի վրա դրվող հարկը համարվում է, այսպես ասած, ռոսկեշ կամ հարստության հարկ, որը դերվում է Տիրանից քիչ օգտվելու համար։ Ծխախոտի վրա դերվում է, որ քիչ ենթադրենք սպառեն, խմիչքի վրա նույնպես, բայց միաժամանակ դա դնելով մեր ապրանքները մրցունակ չեն լինելու դրսում։ Բերվում է ԵԱՏՄ-ի օրինակը, տնտեսական բաղադրիչով հիմնավորման մեջ եվրասիական տնտեսական միությանը համահունչ լինելու գաղափարն առաջ քաշվում։ Բայց չէ, որ այդ հարկերը բարձրացնելով միանգամից մեր արտադրողները եվրասիական տնտեսական միության տարածքում կորցնելու են իրենց մրցունակությունը։ Այսինքն, այդ ապրանքների նույն ինքը ծխախոտի և խմիչքի գծով եվրասիական տնտեսական միության տարածքում ևս մեկ բաղադրիչով կորցնելու են իրենց մրցունակությունը։ Կորցրել էին մրցունակությունը ռուբլու արժեզրկման հետ կապված, հիմա դրան կգումարվի նաև ակցիզային հարկի բաղադրիչը։ Այսինքն, ռուսական շուկայում հայկական ծխախոտը, հայկական խմիչքները և այլն ավելի թույլ մրցակցային դիրքերում են հայտնվելու այս օրենսդրական նախաձեռնության արդյունքում։ Օրենքները գրողները 9 միլիարդ բյուջեի համար դիրքեր են ուզում ապահովեն։ Ես չեմ կարող ասեմ, այս օրենքը պարտադրված է թե ոչ, բայց հիմնավորումը այնպիսին է, որ մենք համահունչ օրենսդրական դաշտի, այսպես ասած, խնդիր ունենք։ Բայց ամեն երկիր իր օրենսդրությունն ունի, եւ ստեղ որևէ պարտադրանք այդ տեսանկյունից չկա։ Եվ ինչքանով է ճիշտ բարձրացնել դա։ Բերվում է նաև այնպիսի փաստեր, որ նման տիպի բարձրացման արդյունքում մուլտիպլիկատիվ էֆեկտով մեր ՀՆԱ-ի, այսպես ասած, խորհուրդը կկազմի մոտ 45 միլիարդ։ Ամեն ինչ օրենսդրական նախաձեռնությունից վերջի ժամանակահատվածը ես եթե դիտարկում եմ ներկայացրել եմ, մեծամասնությունը եղել է բնակչության բեռը, այսպես ասած, հարկային եկամուտները բյուջեի ավելացնելու, բնակության վրա բեռը կամ ծանրությունը նույնպես ավելացնելու ուղված։ Այսինքն, օրենսդրական գրեթե բոլոր նախաձեռնությունները ավելացնում են բնակության վատ ապրելու բաղադրիչը։ Խուճապային վիճակը տնտեսության մեջ կարելի ասել։ Ձևակերպումը որպես խուճապային չէի բնորոշի, բայց այնուամենայնիվ, որ կան հիմնախնդիրներ, թեկուզ բյուջեի մուտքեր ապահովելու տեսանկյունից, որովհետև այնպիսի տպավորությունը, չնայած կառավարությունն է ներկայացնում օրենսդրական նախաձեռնություն, որ ֆինանսների նախարարությունը ամեն օր նստած է նայելով այդ հարկային մուտքերի ցուցանիշներին, մտածում է ևս որտեղից կարելի է ավելացնել բյուջեի հարկային մուտքերը։ Այսինքն, բոլոր օրենսդրական նախաձեռնությունները դերվում են այդ տրամաբանությունից ելնելով։ Ինչպես նոր հարկատեսակ, այսինքն նոր հարկատեսակ չասեմ, ինչ որ մի դրույքաչափ, ինչ որ մի հատ բաղադրիչ, ինչ որ մի հատ օրենսդրական տար բար փոխելով կարելի է ևս ինչ որ հարկային մուտք ապահովել։ Նման ձևով չարաշահվում է օրենքի, կարելի ասել, հարկային մուտքեր ապահովելու գործառույթը։ Այսպիսի մի հատ հասկացություն կա մարդիկ, երբ որ իմանում են ինչպես են երշիկ պատրաստում, երշիկ չեն ուտում, և երբ որ իմանում են ինչպես են օրենք ընդունում, այլևս օրենքին չեն ենթարկում։ Նման նախաձեռնությունների արդյունքում ինչքանով է մեր հասարակությունը տնտեսական տեսանկյունից այդ օրենքներին ենթարկվող մնալու։ Ես դերակենդանականը չեմ կարող տալ։ Հարցեր։ Ամեն ինչ ասել եք։ Ինչ կանխատեսում։ Սա կբերի սոցիալական ինչ-որ
Իրականում սոցիալական բողոքի ակցիա կանխատեսելը տնտեսագետի բաղադրիչով չեմ նայի։ Դա պայմանավորված կլինի բնակության բարեկեցության եւ տոլերանտության գործոնով։ Այսինքն, ինչքանով հիասթափված եւ պայքարելու ցանկություն ունենա նույն այդ առումով բնակությունը եւ դրա որ բաղադրիչը այսպես ասած կփորձի պայքարել դրա դեմ։ Եթե դիտարկում ենք հարցը այդ տեսանկյունից, կլինի այդպես։ Այնուամենայնիվ դա իրականում եւս մեկ հարց է եւ այլի մեջ բերելու եմ մեր հայտնի Քեֆանոյի քեֆ չփաքսի տարբերակը, չէ՞։ Այսպեսի թակավորը անընդհատ պատասխանում է պայմանները, բայց նրա քեֆանելու քանակությունը չի պակասում։ Այդպես է, թե՞ չէ։ Հիմա ժողովրդի նմանատիպ իրավիճակում է հայտնվում։ Մեր ֆինանսների նախարարությունը ամենուր հարկերը ավելացնում է, բայց մեր ժողովրդի քեֆը չի պակասում։ Երևի էլի քեֆանելու տեղ ունեն մարդիկ։ Հասել են նրան, որ արդեն ալկոհոլային խմիչքներն են ցանկացնում, որ քեֆը պակասի։ Քեֆը ցանկացնում են։ Հա, դա դրա համար է։ Այն դա բացատրիա։ Դե չի շուտացնի։ Լավ, ես հումորային չտակ։ Դա շանսը կա, որ կարողանանք այդ բարձր սպասարկել, թե բարձր սպասարկելը դեռ կարողանալու են։ Այս միտումներ կան դրա որ։ Երբ որ բարձրը չկարողացան սպասարկել, միանգամից կարելի ասել այդ կարմիր գիծը կամ ազդանշանը հնչելու է, որ մենք հանցել ենք այդ գիծը։ Կարծում եմ դեռ դրան չենք հասել, բայց եթե չկա տնտեսական աճ եւ դու պետք է սպասարկես պարտ, դա արդեն կարելի ասել աբսուրդի ճանից է։ Ինչու, որովհետեւ երբ որ քո տնտեսական աճը քիչ է եւ չի երիտուն պարտը սպասարկելու, դու քո հիմնական միջոցների հաշվին պետք է սպասարկես պարտը։ Ես հիմնական միջոցները որպես այդպեսին լինում ական մասնավորեցում, որ իրականապես ենք լինում, երկու օբյեկտներ հայփոստ, որը տան եւ այլն, այսինքն ձևավորում են այդ միջոցները, որ եկուս բաց սպասարկեն, կարծում եմ։ Եվ երկրորդը լինում է եւս մեկ անգամ բաց վերցնելով, ինչպես անում են մեր գյուղացիները։ Այսինքն, պետք չեն ստանում, վարկեր ունեն, մեկը պարտք են վերցնում, մյուս տարվա հույսով ակնկալելով, որ կունենան բերք եւ պարտքը կմարեն։ Այսինքն, նման կարգավիճակում կարող է հայտնվել նաեւ մեր երկիրը։ Փոխաչեթյան, որքան է մնացել, որ մեր երկիրը հասնի այդ կարմիր գծին կան հաշվարկում։ Օրինակ, ստրական փոփոխությունը արդեն ցույց է տալիս, որ մենք մոտենում ենք այդ կարմիր գծին։ Եվ այդ բարձրի շեմի բարձրացման օրենսդրական նախաձեռնությունը դրա մասին արդեն իսկ խոսում է։ Ինչքան է մեր բարձրը։ Այդ բարձրը արտաքին տոկոսային հարաբերակցությամբ ասեմ 2014-ին հնայի 44.2, այնտեղ 10 միլիարդից մոտ 4.4, այսինքն 4.4 միլիարդ դոլարով։ Հա, 4.4։ Հա, մոտավորապես 4.4։ Նա կլորացրած եմ ասում այդ թվերը։ Այս 2015-ի կանխատեսումով պետք է լինի 53.1%-ը։ Այսինքն պետք է պարտքը ավելանա եւ բնականաբար, այսինքն 50-ը պետք է հասնի, եւ 50-ը հասնելու պարագայում նմանոն է դրական նախաձեռնություն, հնա 53.1%-ը։ Ըստ արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումների Regional ասեմ օրինակ 2015 թվականին Բելարուսը 39.6, Ադրբեջանը 21.6, 2015-ներն եմ ասում, Իրանը 11.9, Ղրղստանը 58.8, այդ ԵԱՏՄ-ի երկրներով եմ ասում։ Ուկրաինա 94.1, բայց գիտեք Ուկրաինան 2013-ին ինչքան ա եղել, 48 կրկնապատկվել է։ Այսինքն ինչ էս հեղափոխական իրավիճակ, անջատվել եւ այլն, հրիմ 50%, 54% պարտքը ավելացնում այդ երկիրը, ու դեռ շարունակում են պարտքեր տալ։ Իսկ Ռուսաստանն է սպառնում, այսինքն կկազմի 2015-ին 4-ը, 2014-ին 71.2-ը, ու դեռ պարտքերն ավելացնում են։
2015-ի կանխատեսումն եմ ես ձեզ ասում։ Եթե կարելի դիտնաց։ Հա, ի՞նչ է լինում։ Մի քանի սցենարներ գոյություն են, տվյալ երկրի համար հայտարարվում է default, եւ այդ երկիրը դառնում է իր տնտեսական գործունեության տեսանկյունից անհուսալի։ Այսինքն, որևէ մեկը, երբ որ այդ երկրին փորձի պարտ տա, իրան ասելու են մի րոպե, դու պարտ չես տալու, նա մեզ պարտ կա, փողն ես տալու իրան, դու մեզ, օրինակ եմ ասում, սա մեկ տարբերակ, երկրորդը, որևէ տնտեսական գործարք նրա հետ չեն կնքում, սառեցվում է նրա բոլոր այդ պայմանագրային հարաբերությունները, միջազգային ռեզերվները, սկսվում է մասնավորեցման գործընթաց, որի դույքը սկսում է ձեռքը առնել։ Հունաստանի գազիները առնում էր Գերմանիան նրա ձեռից եւ առել են։ Եղել է։ Այս 2008-2009 թվականից հետո։ Եվ դրա համար, այսինքն Հունաստանը համարում է առումով, ասեք, որոշակի առումով ռիսկային, բայց այնուամենայնիվ դրված նման տիպի խնդիրների առաջ են կանգնում։ Եթե մենք չենք ուզում եւս նման խնդիրների առաջ կանգնենք, նման քաղաքականություն պետք է չշարունակենք։ Ինչ պետք է անել հարցի պատասխանն ասեմ։ Նախ եւ առաջ, ակցիզային հարկի ավելացման գծով հեշտ է ասել ինչ պետք է անել։ Եթե չծխող ես, դա այդ հարկը քեզ չի վերաբերում։ Ինչքան ուզում ա թո բարձրացնել։ Եթե ծխող ես, կրճատի ծխել։ Դու մեկը բարձրացնել։ Եթե խմող ես, խմել այդ կրճատի։ Այսինքն այդ երկուսը կարելի է որպես ռոսկա շամալ, բայց գազը սա տանելու է տրանսպորտային միջոցների գեների ցանկացման, տանելու է տնտեսական ակտիվության իջեցման։ Մարդիկ սկսելու են պարզապես ավելի քիչ սպառել։ Ինչպես էլեկտրաէներգիան։ Այսինքն մտնելու են խնայողական ռեժիմի մեջ, իրանց ակնկալած գումարը իրենք չեն հավաքելու։ Սա տեղի ունենում։ Գրել են 9 միլիարդ են հավաքելու, հավաքելու են 4-5։ Եվ դա արվելույահում հաշվին, բնակության բարեկեցության հաշվին։ Էլեկտրաէներգիան նույնի, ես էլեկտրաէներգիան ավելի վատ կանխատեսում արի, որ 204 միլիարդ են նախատեսում, որ պետք է լինի իրանց հասույթը, մոտարապես 10%-ով կրկնատելու է ազգաբնակչությունը իր էլեկտրաէներգիայի սպառումը։ Եվ իրանք կրկին մյուս տարի դիմելու են այդ հայտը, այսպես ասած, խարմացած ավելի երի գին բարձրացնելու ակնկալիքով, որովհետև նախորդ անգամ էլ նույնը տեղ ունեցել։ Մարդկանց վարքագիծը սովորաբար այդպիսին։ Այսինքն նրանք ցանկացման պարագայում առաջի հերթին գոտիներն են ծփում, որից հետո նոր մնացած այսպես ասած քայլերը։ Հաջորդ քայլերից մեկը նա, որ ավելի շատ աշխատեն։ Միակ ցուցանիշը է բերում, ասում էլեկտրաէներգիայի գինը ցանկացում են եւ սա այն պարագայում, որ Հայաստանը ընդունված օրենքներով ժամային գոտի չեն փոխում։ Ժամային գոտին դիտեք ինչի են փոխում, որ լուսավոր ժամերը օրվա ավելի շատ օգտագործեն մարդիկ։ 3-ին հաղորդվա ընթացքում ես միտքը ասել եմ նաև, ժամային գոտին փոխում են տրիամոր։ Մեր նման երկրում անգամ ժամային գոտին չեն փոխում, որ էլեկտրաէներգիայի սպառման ծավալներն ավելանան։ Ասում են մարդիկ ստրեսի մեջ են, մեթո մի օր ստրեսի մեջ են գնում։ Բայց մնացած օրերը ավելի շատ ստրեսի մեջ են ընկել, երբ որ ամսվա վերջին գալիս է էլեկտրաէներգիայի վարձը մուծելու պերիոդը։ Եվ նման տիպի, այսինքն երևույթները, որ ամեն ինչ կարելի ասել նպաստավոր ձևավորումը էլեկտրաէներգիայի արտադրության ծավալները, գազի արտադրության ծավալները, այսպես ասած, մեր երկրում, որը պետք է սպառվի մեծացնելու համար։ Բայց դա տեղի չունեն, դա ուղիղ համատական, այսինքն կապի մեջ չի, որ գինը բարձացրես, միևնույն է արտադրությունը մնալու է նույն քանակի վրա, դա ինչ չի, արտադրության քանակությունն էլ է կրճատվելու, սպառման էլ է կրճատվելու։ Հա, այդ կանխատեսումներն են արժեքի միջազգները, եթե 14-ի դրությամբ ասեի, կրնեք փաստացիները, ես որ ասեցի 15-ները կանխատեսումներն են, որտեղ 15-ը հələ չի բրձրել, բարքի ցուցանիշը։ Մի բանի ես ասնեմ, էլի։ Ասեք։ 2029-ը 60% լինելու ըստ կանխատեսման համաշխարհ։ 62-ը, հա, ես հիտակ եմ։ 2020-ին 2020-ին
մեր պետական պարտքը լինելու է նաև 62% ստարժուղի միջազգային հիմնադրամի կանխատեսումը։ Իրանք արդեն որոշել են, միամիս առաջ մոտավորապես այս տիպը նայում է 62%-ը։ Որն է, որ բանը, սահմանը 50-ներ, հիմա դարձվում են 60։ Բայց կներեք, եթե ինչ-որ սենց մի հատ էսի չուտը պրեզենտում, դա ասկաշում տաք, որ 60% չլինի, այլ Հայաստանի չոր մի սենց մի բան լինի, որ Հայաստան սկսի է պարտքերը մարել, այդ դեպքում ինչ կլինի, եթե 60% չլինի, էլ այդ դեպքում լավ կլինի կարծում։ Հիմա օրինակ է սոցիալական բեռի բարձացումը ամբողջությամբ տանում է 62%-ին։ Հասկանում եք, որ տանում է, որ դրան լինի, նույն ինքը ասում եմ Ուկրաինայի նկատմամբ նույն միջոցներն են կիրառում։ Եվ նույն process-ն է, կարելի ասել, տեղ ունենում։ Սրանք բոլորը բացական զարգացումներ են, որ այսպես ասած, կարելի ասել, մեր նման անցումային երկրների համար եւ այլն ձևավորում են այդ միջավայրը, որ տենց արգանում։ Պաստորեն ուզում են մեր խաղաղ կյանք։ Իրեմ, Զալատոյ միլիարդի գաղափարն է։ Խաղաղ կյանք չունենք, բայց ինձ թվում է բանը, այսի առանձին, այսի պատերազմը առանձին։ Հիմա տեսեք, նույն ինքը ասում եմ Ռուսաստանի պետական պարտքին, ես բերեցի 18-ի 2015-ին, հիմա 17-ին, 2008-ին 8% ա եղել։ Հիմա Ամերիկա թե Ռուսաստան, հարց, պարտքի առումով։ Դե մեզ ձեր ա տալիս գործ ունենալ մի երկրի հետ, որը 105% պարտքն է, չէ 8%։ Ռուսաստանը 8%։ Ռուսաստանը 8% ա եղել 2008-ին։